Բարև ձեզ, մեկ վարքյան։ Բարևներ ձեզ, հիմա ես էլ տնամ լինքով հետ։ Okay. Շատ բարի երեկո ձեզ, հուսամ լավ եք համեմատաբար։ Վարկենական փոխվում է ինֆորմացիան, ինչ վերաբերվում է ճակատին, կրկնում եմ, ես իմ լայվերում չեմ անդրադառնալու ռազմաճակատային, չգիտեմ, էս վերցրեցին, էս տվեցին, սենց բաներից, տագնապներ, բաներ, բոլորս տեղեկանում ենք, բոլորս կարդում ենք, բոլորս լուրերին հետևում ենք։ Ես սրանց չեմ անդրադառնալու, ես դնելու եմ օրվա կարևորագույն թեման, հատկապես այն շրջանակներում, որը Թավշի կողմից արգելափակված է Հայաստանում եւ որը գտնում եմ գործում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության եւ օրենսդրությանը դեմ եւ շարունակում է օտար գործակալական ցանցի առաջխաղացումը մեր տարածաշրջանում, օգտագործելով մեր երկրի ներքաղաքական իրավիճակը Ռուսաստանի Դաշնության դեմ որոշակի պլաններ իրագործելու համար, ինչը ես գտնում եմ այս պահին ծայրահեղ անընդունելի է, այդպես իրենք վարվել են 2 տարիների ընթացքում եւ ես որևէ կերպ չեմ արդարացնելու Թավիշը under no circumstances։ Եվ քանի որ Թավիշը ինձ լսում է, ուրեմն այսպես սանձահարեք ձեր զոմբիանման էակներին, չի անցնում դա Ֆիքսեք ձեր համար, որ միակ արտգործնախարարը, որը այցելել է ու ձեզ բանի տեղադրել է ամբողջ ընթացքում, դա եղել է Հունաստանի արտգործնախարարը, այսինքն այս երկրում ինչ որ բան շատ ավելի ճիշտ է դրված եւ ավելի ճիշտ է կատարվում։ Երրորդը, եթե տեսնեմ դուք վերցնեք իմ գաղափարները, օգտագործեք ձեր Թավշյա անասունությունների համար, դա ֆիքսում է այս ամբողջ լսարանը, որովհետեւ մենք բոլորս բավականին գրագետ լսարան ենք, այստեղ զոմբիներ չկան ու ձեր ֆեյքերը չեն աշխատում ու այսօր դուք այնպիսի հիմարություն եք հայտարարել, ոչ չգիտեմ, եթե փոխվել է դա, ինձ անպայման տեղյակ պահեք, ես բնականաբար անդրադառնալու եմ այսօրվա Դաշնակցության ներկայացրած Իշխան Սաղաթելյանի կողմից ներկայացրած միացման կոչին եմ անդրադառնալու, ինչ վերաբերում է աշխարհաքաղաքական խնդիրներին, ես դրանց կանդրադառնամ, երևի թե վերջին 2 տարիների ընթացքում ոչ ոք այդքան չի անդրադարձել, որքան ես, այսինքն ես տեսնում եմ, որ քննարկվում է Ռուսաստանի դիրքորոշումը, ԱՄՆ-ի դիրքորոշումը, Թուրքիայի, Իրանի դիրքորոշումը եւ այլն, երեկվա 3-4 օրվա լայվերում կտեսնեք գեոքաղաքական բառակավերնագրում, անպայման դա դիտեք որովհետև չի կարելի, որ մենք ցուցաբերենք քրդերի սխալը, որ մենք Հարսանիկ Մալինովկայում օրակարգով օրը մեջ ինչ որ sense Մակրոն, Տրյուդո, Պոմպեո, ինչ որ անհասկանալի կոնֆետներ ցույց տան փայլուն թղթերով ու կրկին մեզ տանեն դեպի պառակտում։ Թավիշը որպես այդպիսին, գունավոր հեղափոխությունը որպես այդպիսին, շատ բևեռականացված արտախորհրդարանական ինքներն անվանող, արտախորհրդարանական չէ, բան, այդ չհամակարգված, ընդդիմություն կոչվող երևույթները, դրանք արևմուտքի կողմից մոտ 15 տարի ստեղծված տրոյական ձիեր են մեծ պոտենցիալով պրոպագանդիստական հիպնոսացման աղանդավորներին օգտագործելով, դեմոկրատիայի մասին կեղծ իլյուզիոն գաղափարներ ներդնելով երիտասարդ սերնդի գլխում, թույլ այսպես սերմացքի, հա, այսպես թույլ տկար ավելի հայրենիքը չընդունող եւ այլ տարատեսակ պատճառներով այդ մասայի մեջ ներդնող արևմտյան գործոնը ինքը իր կուլմինացիան է ունեցել Թավշյա հեղաշրջման ժամանակ սահմանադրական կարգի խախտմամբ հեղաշրջում, իշխանազավթում, որը հաշվի չի նստել մեր երկրի անվտանգային համակարգի
առհասարակ Արցախյան հիմնախնդրի աշխարհաքաղաքական լուծման պերսպեկտիվայից վտանգների հետ, այլ տարել է հասարակությունը նպատակաուղղված ձևով, տարել է խորագույն պառակտման, ինչը օգտագործել է թշնամին, ինչի մասին ես խոսել եմ անընդհատ, անընդմեջ անդադար, ինչը 2 տարի անընդմեջ անդադար դրանից առաջ էլ հերքում են մարդիկ։ Այսօր մարդիկ են խոսում Ռուսաստանի միակ օգնող ուժը լինելու մասին, ովքեր, երբ որ ես 2010 թվականին Լիբանանից գրեցի, որ Սիրիայում լայնածավալ հարձակում է լինելու, որ Սիրիայում կատարված գունավոր հեղաշրջում է, քաղաքացիական պատերազմի պատեքստով եւ կեղծ օրակարգով իրականում լինելու է ռեսուրսների համար մղվող կռիվ, ես նշեմ, որ ես այդ պահին Բեյրութում աշխատում եմ որպես Մերձավոր Արևելքի ամենամեծ իրավաբանական գրասենյակներից մեկի, էներգետիկ նավթի եւ գազի բաժանմունքի տնօրեն էի, իրանք Երևանում նստած թավիշներ էին Լևոնի կողմից ներմուծված, պրոլևոնական, պրո Ռաֆի Հովանիսյան, հելնենք փողոց բարևենք ժպտանք, ժպիտների գրողուսև ցավ, բարևների գրողուսև ցավ եւ այլ եւ այլ եւ այլն, իրանք ընդեղից Լիբանան ինձ ասում էին, որ ես ավելորդ խոճապ եմ տարածում, որտեղ ես ասում եի, որ պետքա հալեպահայության հետ պետքա ավելի ակտիվ կոնտակտներ լինեն, որ Հալեպահայությունը եւ Հալեպն է լինելու առաջին թիրախներից մեկը, որ Դամասկոս Հալեպն է լինելու թուրք-ամերիկյան համատեղ ուրեմն նոր ստեղծված շտաբների թիրախը, որ կա որոշակի տեղաշարժ այլ երկրների հատուկ ծառայությունների, որոնք ուղղակի ժամերով վխտում են Բեյրութի ասենք օդանավակայաններում, օդանավակայան, սուպերմարկետ, մեծ տարգովի ցենտր Բոլորը, ոնց ասեմ, ռազմական կոնտինգենտ են, այդպես երկրներում, երբ որ ապրում եք, դուք կարողանում եք հասկանալ ով է, ով ինչացու է եւ այլն։ Եվ Երևանում վերընկած այն թվի թավիշը, իրանցից ոմանք հիմա մի քիչ այտենց կիսասև են բանես կոմենկոն, իրանք նույնիսկ ծաղրի են ենթարկում իմ ստատուսները, իրանք շատ իրանց կարծիքով իրանք էին պուբզիմլի, հիշեցնեմ իրանք նաեւ ԱՄՆ քաղաքացիներ են, մինչեւ որս այդպես էլ մնում են, եւ ես ուղղակի ապշած էի, ոնց կարող են ոնց ասեմ, սուննիզմի, շիիզմի տարբերությունը չհասկացող, սուննիզմի, շիիզմի կոնցեպտները մանիպուլացնող, Իսրայելի կոնցեպտները չհասկացող, Թուրքիայի էությունը չհասկացող, հետո ես հասկացա, որ ոչ թե չհասկացող են, այլ իրանց առել են ուղակի, որպեսզի իրանք չհասկանան, այս մարդիկ ինչպիսի հանդգնությամբ են, ասենք գրում Մերձավոր Արևելքում տեղակայված հայերին, այնտեղ ապրող հայերին, թե ինչն ինչոց է։ Ցավոք սրտի, մեկ վարքյան, Միրաննա Ехи անևի պանը ստո տրապեզի գլկուլամաս, ստի կուզինա։ Նման գործողություններով էին զբաղված, դեռ այն թվականից, այսինքն, իրանք քարոզում են ամերիկյան գունավոր հեղափոխությունների կոնցեպտը։ Եվ եկան հասցրեցին թավիշին, իրանցից ոմանք թավիշի ժամանակ պաշտոն չստացան, հիմա տես կիսասևացել, այս կոմենքում են դարձել, այս խնդիրը, այս ձևով, ամերիկյան գործիքակազմով առաջ գնացող այս տրոյական ձիու խնդիրը ինքը 15 տարի արտաշնչել է ամբողջ մեծ Մերձավոր Արևելքում։ Այդ իսկ պատճառով Այսօրվա միասնականության կոչը ուղղակի միակ ողջախոհ քայլն է, ես կրկնում եմ, որ այդ նույն ուժերը, մի քանի բացառություններով, այդ միասնականության հայտարարությամբ հանդես են եկել սեպտեմբերի 27-ին, իշխանությունը ոչ միայն ականջալուր չի եղել, իշխանությունը գտնվել է այդ թավշյա պարակտողական կեղծ օրակարգի տեսանկյունից, ամբողջ պետական ռեսուրսը օգտագործելու այն հիմնասյունի վրա, ըստ որի մեզ ամեն ինչ թույլատրված է, միայն մեր կարծիքն է ճիշտ, մենք ինքներս մեզ կվերափաթեթավորենք որպես ազգի միակ փրկիչ, Հիսուս եւ Մայր Տերեզա, մենք ենք Ղարաբաղ ազատագրող չգիտեմ ինչ, մնացած սաղ վատն են, ու այս բոլորին ոստիկանները կբռնեն, ածն կտուգանի, որովհետև Արարատ Միրզոյանի կնիկը հələ պետք է Հերմես բռնի, գլխի վերևն է զոնտիկ բռնող պետք է ունենա։ Այդ չուլու փալաս թավշյա կեղծ օրակարգով տրոյական ձիերը։
Հիմա այն ինչ որ ես պատմում եմ որ 15-ամյա պատմություն ունի այս տրոյական ձին ու մերձավոր արևելքից իր խոդով հելել եկե Հայաստան սրա մասին հստակ տեղեկացված է անուն առանուն գործողություն առ գործողություն Ռուսաստանի Դաշնության համապատասխան մարմինները որոնք ունեն համաձայնագիր Հայաստանի Հանրապետության համապատասխան մարմինների հետ որոնց շրջանակներում ունեցել են դաշինք եւ համաձայնություններ Հիմա որպեսի մեր երկու պետությունները իրար հետ աշխատեն, այդ պասպիսկ ու անասունները, որոնք իրանց էշի տեղ են դրել, պետք է հեռացվեն դաշտից։ Հեռացվեն առանց մեր հասարակությունը ավելորդ պարակտումների, տատանումների տանելու, առանց ռեպրեսիաների տանելու, առանց իրանց թավշյա անասուն բռնապետական անասունությունները առաջ քաշելու ամեն անգամ, երբ որ Տրուդոնն ինչ-որ մի բանացույց տալիս կամ Պոմպեոն, իսկ դրանք կեղծ օրակարգեր են։ Ես ներկայացրել եմ երեկվա լայվում, այս շաբաթվա շատ լայվերում, նավթագազային պատերազմի այս բուն նպատակը ներկայացրել եմ, որ բուն շահատերերը հենց ԱՄՆ-ն եւ հենց Բրիտանիան են, եւ հենց նույն Գերմանիան է եւ հենց նույն ՆԱՏՕ-ն է եւ Թուրքիան ուղակի իրանց գործիքն է։ Եվ ի սկզբանե այս երկրները չեն կարող հայկական շահերից բխող Հայաստանի պետության, հայ ժողովրդի ինքնության պահպանման, գոյաբանական, ժողովրդագրական կարիքների հանդեպ հոգ տանելու, սոցիալ-տնտեսական արդարություն հաստատելու ոչ մի նման ծրագիր իրանք չեն կարող ունենան, այդ դեմա գնում իրանք գեոքաղաքական ռազմավարությանը։ Եվ մենք դա տեսանք այսօր Եվրոմիության հայտարարության մեջ, որ Թուրքիայի դեմ սանկցիաների քննարկումները իրենք տեղափոխում են դեկտեմբեր ամիս, դա միանգամայն համահունչ է Պոմպեոյի հայտարարության հետ եղունգ ունեք գլուխներդ քորեք, Եվ երբ որ մեր ընդդիմությունը հանդես է գալիս, որ ժամանակն է միաբանվելու եւ մեկ շտաբից այս ամենը համակարգելու, որտեղ միայն համապատասխան մասնագիտացմամբ եւ փորձ ունեցող մարդիկ են լինելու, այդ թվում նաեւ արցախցի նախագահներ, նախկին վարչապետներ, նախկին արտգործնախարարներ, նախկին պաշտպանության նախարարներ, հենց այդ միաբանության կոչն է հանդես գալիս, վդրուկ Պոմպեո դյադյան կոնֆետա ցույց տալիս մեր արտգործնախարարությանը, իբրև թե Այս շմիսատքի գարուն կգա յոնջանասնի սար կգնաս, այս ամսվա ինչ որ մի պահի Պոմպեոն կարող է լայեղանի հանդիպի Զորաբ Մնացականյանին, որ ասի ինչ։ Միակ օգուտը, որ կարող է Պոմպեոն տալ եւ ՆԱՏՕ-ն տալ եւ չերես Պոմպեո եւ ՆԱՏՕ ակցիանի մեջ ընկած Եվրոպան կարատա, զանգի Էրդողանին ու ասի անասուն հայվան, քո բեսպիլոտնիկները եթե տեսել ենք Արցախում, քեզ ՄՄԶ ՊՊԶ ենք անելու։ Բայց իրանք դա չեն անում։ Այն ինչ որ երեք ներկայացնում են, որ իբրև թե Տրուդոն խոսել է Կոկոլի հետ, Տրուդոն նաև խոսել է Ալիևի եւ Էրդողանի հետ, եւ կանադական մամուլը շապիկին այդ հոդվածի, ոչ թե դնում է Տրուդոն խոսեց Կոկոլի հետ ու ասաց ձեր քրիստոնյա ազգին կգամ կփրկեմ, որովհետեւ դու աննախադեպ ժողովրդավար ինձ երագույնով նասկի եւ տրոսիկ նվիրած անասուն ես, հա, սենց է պետք խոսալ քո հետ։ Այդ ցույց են տալիս Տրուդոն եւ Էրդողանը նկարի մեջ եւ նույն հոդվածի մեջ գրված է, որ խոսել է քո հետ, խոսել է Ալիևի հետ, խոսել է Էրդողանի հետ, причем այս սագան այսօր էլ է շարունակում, ամբողջ թուրքական պրեսան գրում է, որ էլ մի բան էլ Էրդողանը զանգել է Տրուդոյի վրա մի հատ մուննաթ է եկեցի, պես ինչ սանում էր, էսի շուի սանկցիաներ զրել իմ զենքերի վրա, որտեղ կուզեմ ոնց կուզեմ կծախեմ, այդ չի ծեր ուզածը։ Ինչի, որտեղ Տրուդոն Անգլիայի թագուհու տուզիկներից է։ Ու քանի որ Թավշյա անասուն օրակարգը կեղծ պարակտում է իմ ազգը ու Հավայի ցույցերը կազմակերպում այս նեղ ժամանակ միակ զենքով օգնող Ռուսաստանի դեսպանատան արչև ու առհասարակ որևէ հարց չլուծող ՄԱԿ-ի արչև փոխարենը հուշկու ցույցեր կազմակերպելու Մեծ Բրիտանիայի ու ԱՄՆ-ի ու Գերմանիայի դեսպանատների արչև ու Ճապոնիայի դեսպանատան արչև ես ասում եմ որ սրանք մեզ տանում են կործանման որովհետև այն խնդիրը որը մեր ռազմական ուժը հայոց բանակը լուծում է սահմանին որպես ռազմական խնդիր իր թիկունքում մղվող ինֆորմացիոն պատերազմը ամբողջովին տարվում է այդ դաշտում մեր մղած մարտի նպատակին հակառակ կողմ է տանում Նա նորմալ չի պատերազմող երկրում ունենաս գործից հասկացող թուրքի մաման լացացրած մարդկանց ու դու իրանց չներգրավես ռազմական այս գործում ու երբ որ գալիս է Լիմոնովը Ռուսաստանի Դաշնությունից գնում է Արցախ ու ասում է որ այլևս այդ բիսպիլոտնիկները ես մտածում եմ ինչ որ այտենց գոսիպներ կա ինչ որ բամբասանք կա որ հակաօթային պաշտպանության հա այդ հակաբեսպիլոտնիկային ինչ որ համակարգ է բերել ես հələ չեմ տեսել դա մամլոմիջոցներում ես ուզում հասկանամ տենց բան բերել է թե չէ բայց ինչ շատ հետաքրքիր է որ 21-րդ օրը այս պատերազմի Թավշյա դդմագլուխներն ու դդմազգի դդմազգուհիները հանկարծ որոշում են գնան Արցախ որտեղ օդը այնտեղ ինչ որ պաշտպանված է լինելու ու հետաքրքիր է դուք ոնց եք Լիմոնովի հետ նստելու
Կամ նույն Արայք Հարությունյանը, նույն Թավշյա անասունները ոնց է իր կողքը նստելու։ Ինքը դեմ է ԼԳԲՏ-ին որպես այդպեսին, ԼԳԲՏ ամուսնություններին էլ չեմ ասում։ Ինքը դեմ է, երբ որ քրիստոնյա եկեղեցու դեմ անասունություններ է կատարվում։ Ինքը դեմ է հաշտ եւ խաղաղասեր թուրքերի կոնցեպտին, в общем, ինքը լրիվ sense կոնկրետ ռուս դյադյա, ռուս, sense թուրք չի սիրում, իսլամ չի սիրում, քրիստոնեություն, սաղ պետք է ամուսնանան, հա, ու սաղ պետք է sense բիրիկով երեխեք ունեն, մի 10-20 երեխա պետք է ունենան, ազգ ծաղ։ Ինքը տենց հայացքների տեր մարդ է։ Համի դդումը որ գնանդ լիմոնովը հելնի դեմը ինչ անելու ասենք։ Вообще խաղաղասեր չի ինքը։ Օրվա ընթացքում էլ Միլոնով, sorry, ես տենց անունների խնդիր ունեմ, որտեվ ես իր դեմքը կարամ ձեզ նկարագրեմ, իր ակնոցները, իր կարմրավուն մազերը, իր հասակը, իր երեխեքի թիվը, որ թվին է այդ երեխեքին ունեցել, ինչ ձենով է խոսում, ոնց է ապրում, ինչ է շնչում, ինչ է ուտում, այդ սաղ կարամ պատմեմ, նենց որ այդ Միլոնովի լիմոնովի պահը ինձ ներեք։ Ուրեմն այսպես Երբ որ Պոմպեոն այդ ապուշությունը ասում է, այսինքն դուք գնացեք, մերեք, Տրուդոն էլ է այդ ասում, հայկական տիրույթերը ամբողջ օրը սորոսական անասունություններ է բաց թողած, տիպա այս Պոմպեոյի ասածը նշանակում Ամերիկան մեր կողմից է, այս ինչը մեր կողմից է, մենք եթե գնանք գրավենք Ամերիկան կճանաչի, հələ տեսեք այս ինչ մամլո միջոցներում այս կոմենքում, նույն կոնֆետները, որ քրդերին են տվել, օքեյ, քրդերին են ցույց տվել, ու ասեմ ամերիկյան ամենամեծ հեղինակություն ունեցող ռազմական փորձագիտական հրապարակումներից մեկը Jamestown Foundation, 3 ուղղակի այս բեսպիլոտնիկներով կռվի դուրս եկած Թուրքիայի մեթոդաբանությունը, հենց իրենք Վաշինգտոնը նկարագրում են որպես Սիրիայում եւ Լիբիայում հաջողաբար օգտագործված մեթոդաբանություն եւ իրենք են հենց համեմատականը տանում, որ Արցախում եւս Թուրքիան հարձակումը կազմակերպել է այնպես, ինչպես կազմակերպել է քրդերի բանում հյուսիսարևելյան Սիրիայում եւ հյուսիսարևմտյան Սիրիայում։ Դա իմ համար վատ բան է, այդ նշանակում է, եթե իրանք ռազմական էլեմենտի մասին են խոսում, ապա մնացած բոլոր էլեմենտները եւս իրենց հարձակման ունեն այդ բոլոր սիմպտոմատիկան, որովհետեւ այնտեղ հղում է կատարվում ուղղակի Operation Peace Spring, հա, խաղաղության աղբյուր, այսպես կոչված օպերացիան, որի մասին ես այն ժամանակ լայվ եմ արել, համեմատական եմ տարել Արցախի հետ, դուք էլ ռոլիկներ եք շուռ տվել, ասել եք այս աղջիկը գիժը, ինչի է Սիրիայից խոսում։ Գիժը դուք եք, խելացին ես եմ, հիմա ես բացատրում եմ ինչի Սիրիայից խոսում։ Սա նշանակում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես որ այդ խաղաղության աղբյուր օպերացիայի ժամանակ 2-3 օրը մեջ ինչ խոստումներ էին տալիս քուրդ գեներալներին եւ ցեղապետներին իրենց հետ պահելով ռուսական ռազմաբազայի կողմից ուղարկված էմիսարների կամ սիրիական կառավարությունից ուղարկված էմիսարների հետ որևէ շփումներից եւ որևէ զիջումների կամ փողզիջումների գնալուց իրենց խոստանալով, որ թուրքը միայն մտել է իգիլական կամ չգիտեմ ինչական սպանելու ու պետք չի թուրքի գործին խանգարել, ինչպես որ ամերիկացիները խոստացել են, որ նավթագազային պաշարներից բաժին են եւ ջրի պաշարների ստվերային առևտրից բաժին են հանելու քուրդ ցեղապետներին, ղեկավարներին եւ որ այդ հարձակումից հետո քրդերը ինքնավարություն են ստանալու, աստիճանաբար այդ ինքնավարությունը դառնալու է անկախություն, հետո այդ անկախացած նոր այդ հյուսիսարևելյան Սիրիայում զետեղված Քուրդիստանը միանալու է Իրաքի հյուսիսարևմտյան հատվածում տեղակայված Քուրդիստանի հետ, դառնալու են մի հատ մեծ Քուրդիստանի անկախ պետություն ու հետո Էրդողանին թուլացնելու է Ամերիկան Իրան օգտագործելուց հետո մի հատվածը տենց հարավ-արևմուտքից է Թուրքիայի կտրելու, կպցնելու է այդ մյուս մեծ Քուրդիստանը, տենց քուրդերը դառնալու են մեծ Քուրդիստան։ Այս հեքիաթներով 2 շաբաթ խաղացնելու հետ միասին, թուրքական զորքը իգիլականների հետ միասին բնաջնջեց քուրդ ազգաբնակչությանը ողջ հյուսիս-արևելքից։ Այնպես որ ես ուղակի աղաչում պաղատում եմ արցախցի ղեկավարներին, գեներալներին, որ այս Թավշյա ապուշներին տրված պոմպեոյական որևէ խոստում, հատկապես եթե դուք արտգործնախարարությունում եք, ազգային անվտանգությունում եք, նույնիսկ եթե դուք նախընտրականում նախագահական, դրա հետ ընտրականում ձեր կուսակցությունը ինչ-որ պարլամենտում մարդամեջ է ընկել, չնայած ձեր ահաբեկչական անցյալի եւ այլն, մտածեք ձեր բոլորի գոյատևման մասին ու հասկացեք, որ ամերիկյան, բրիտանական նավերը երբեք հայկական լեռներ չեն կարողացել բարձրանալ, ու որ մենք քուրդ չենք, ու որ մենք քոչվորի հոգեբանություն չունենք, ու որ դուք պետք է ձեր բոլոր քաղաքական, անձնական տարաձայնությունները ուղղակի վայրկյան առաջ
ոչնչացնեք ցանկացած թավշյա զառազային գաղափարի կամ այդ գաղափարը կրողների հետ միասին, որոնք դրանցից չեն հրաժարվի, եւ գնաք միակ իրական օրակարգի ճանապարհով։ Այն է ազգային միասնականություն։ Բոլորը միասնաբար, ոչ թե թավշյա օրակարգի շուրջ, չկա ՆԱՏՕ, որը մտնում է Հայաստան հայ փրկելու, չկա ամերիկյան զորք, որը մտնում է Հայաստան հայ փրկելու, չկա բրիտանական զորք, որը մտնում է Հայաստան հայ ազգը փրկելու, կա ամերիկյան բրիտանական գործակալական ցանց, որը օպերատիվ կապի մեջ է գտնվում Ադրբեջանում զտեղված ամերիկա-բրիտանական գործակալական ցանցի հետ, որոնք կոորդինացնում են նույն թուրքա-վարձկանա իսրայելա-ադրբեջանական հարձակումները հայերի դեմ։ Եվ այս գործոնն է, որը հիմնական խոչընդոտն է ռուսական կողմի, ինչպես նաև իրանական կողմի մեր հետ համագործակցության խնդրում։ Մենք միասնական առումով, երբ որ ստիպենք այս ձեր թավշի օրակարգից հրաժարվել եւ համախմբվել ազգային օրակարգի շուրջ, առաջնային ձևով պետք է այդ գործակալական օտար, այսինքն մեր արժեվ դրված ռազմական խնդրի հակառակ շահերին ծառայող քաղաքական ցանկացած օղակի, դա լինի օտար թե օտարի կողմից ներսում ծախված, առնված ինչ-որ մի ուժ, նրանց բոլորի չեզոքացումն է։ Ոնց կուզեն, թող իրանց տերերը իրանց Ամերիկա թռցնեն, ով որ ուզում է Թուրքիա առաջ խոնարհվի, թող գնա խոնարհվի, ով որ ուզում է, չգիտեմ, Վաշինգտոնում ապրի, թող գնան ապրեն, իրանք ոչ մի ձևով չպետք է այս ամբողջ կարևորագույն շրջանում որոշումներ կայացնելիս ներգրավված լինեն։ Հնարավոր չի այդ ձևով ստանալ այն ամբողջական համագործակցությունը, որը մեզ համար հիմա օդ ու ջրի պես կարևոր է։ Եվ այդ իսկ պատճառով ես ուղղակի ազգային անվտանգությանը մեծ վտանգ եմ համարում այն, որ ուրեմն Սպասիբա ես որ ուղարկեցիք, սպասիբա։ Շատ մերսի, ես սա կդնեմ անպայման, մերսի շատ։ Հիմա առաջին բանը, երբ որ Իշխան Սաղաթելյանը կատարեց այդ հայտարարությունը, իրեն հարձակման են ենթարկում ֆեյքերի պոակները։ Ես գտնում եմ, որ Հայաստանում ոչ թե Facebook-ը պետք է արգելվի, ես գտնում եմ, որ Facebook Հայաստանից պետք է մուտքը լինի մեկ անձ, մեկ անձնագրի տվյալ հիմքով։ Ֆեյքերը եթե հանենք, մեր ազգը կապիկ չի, մենք զոմբի չենք, մենք թուրք չենք, մենք չենք վախենում մեր տարակարծություններից։ Հայը երբեք իր պատերազմը չի մղել թուրքի պես։ Եվ այն բոլոր միջոցառումները, որ կատարվում են այս պատերազմում, որ հային ու թուրքին հավասարեցնում են, դա եւս ստրատեգիապես թավշյա հոգեբանության եւ մտածելակերպից է գալիս, մեր հետ աղերս չունի, որտեվ դա կատարվում է որպեսի բանակցային գործընթացում մենք մեր առաջնային դիրքերը կորցնենք։ Այն դիրքերը, որոնց մասին այսօր Սերժ Սարգսյանը հիշեցրել է իր գոլեգա Դոնալդ Տուսկին, ասելով, որ միմիայն Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածություններից բխող գործողությունները իրականացնելով է, որ միջազգային հանրությունը կարող է մեզ որևէ օժանդակություն ցուցաբերել։ Եվ դա ճիշտ քայլ է։ Հիմա գալիս է երեկոն եւ մենք տեսնում ենք Մանյաչկա Գրիգորյանը, այսպես կոչված, հա, ցեյպեցի պատանց Նիկոլը շատ զբաղված է պլազդարմում միտինգներ անելով ու սուտ բաներ իր մասին խոսելով։ Էլի իր եսի մասին դա սարքելով։ Մեր զինվորներից ինչ որ կապիկ շոու սարքելով։ Այդ երբ է հայ զինվորը պլազդարմում միտինգ արե գոռացե ծափ տվել անասուններ։ Կամ դրա մասին չեմ խոսալու ես։ Չես ամաչում արա, դու ինչ գործ ունես բանակում, գրացը միտինգ ես անում, միկրոֆոնը բռնել ես, և ես այդտեղ էի կանգնած 16 ապրիլին, և ես տեսա արարոցում քնած իմ երեխային, և ես ասեցի, որ ես պետք է գնամ գրողուսև ջանդամը գնաս է քյոպական տեր պլասկաստով հայվանի շուն, ու սեն ծլնելու է մոդ ռեկլամն է պաուզի, և ես, չասեմ ինչ ելնի, մը փոքր ժամանակ խաղում ենք այդ ես ասողների, չասեմ ինչ ելնես, հո դու հայվան չես արա, և ես, մեր բարեկամները մեզ ասեցին գնա կռիվ հայվան, դու երբ ես կռիվ գնաց է, մայիս ամսին գնաց է երորդական դիրքերում խրամատում նկարվել ես, հայվան անասուն, կնգակ մազերը ֆերի թող սողը առաջնագծում, դրոնների տակ, այդ տողերը, որ գրել էր Վարամ Պողոսյան անասունի ձերը, թե բա Ստեփանակերտի երկինքը ապրիլյանի ժամանակ պաշտպանված չէր։ Սաղ կնիկը տա գրում դնում դրանց ձեռը ու զզվում եմ ես լսելով ձեր մամլո ասուլիսները։
Մի հատ 90 կնիկ մեյդան քուչեքը ընկած, այս շեշ դուս ա տալի։ Ոչ ռազմագիտությունից հասկանում, ոչ դիվանագիտությունից։ Ամերիկյան դեսպանատնից Պասիլիխան իրան ասում է ինչ էշություն դուս տա ու դուս ա տալի։ Քեզ Տրուդոն ու Պոմպեոն ոնց են օգնելու, հայվանան ասում, քանի հոգի ա մնալու մեզնից ողջ։ Ոնց որ քրդերին են օգնել, տենց է քեզ։ Ասեմ ընդ գոնե նավթ ու գազ չկա, այդ տրուբի խփեք մաման լացացրեք այդ տրուբի, արա։ Մի տրուբի գիտես ինչ էժանա տրուբա փոխելը։ Քրդերը խին տրուբա խփում, հայվան, մտածել ես։ Բերա բացել եք տալիս։ Մանյաչկան դուս ա գալիս, թե բա օй, այտենց ակազիվիցը տենց հայտարարությունն է արել ընդդիմությունը, վայ մենք չգիտենք։ Մի հատ ծանոթանանք, մի հատ քննարկենք մենք մեզնով, ինչին են սպասում, Պոմպեո դյադյայի կանֆետներին։ Դու գիտես Էրդողանի ինչ կանֆետների գործարանները նվիրել ձեր Պոմպեոն Էրդողանին։ Տրամպին 2 տարի է։ Ինչի է Տրամպն ու Պոմպեոն ձեր զորիկին 2 տարի է բանի տեղ չեն դնում։ Աբսոլյուտն բանի տեղ չեն դնում։ Ձեր խուճուճ աննասունի հետ ոչ մեկ չի հանդիպում Վաշինգտոնում։ Տրապկի պես օգտագործում են։ Գնում է Լատվիա, Լիտվայի, չգիտեմ ինչ աննասուն նատոյական ծավկեքի հետ է հանդիպում, դրանց գործը Ռուսաստանի դեմ հաչալն է։ Բայց չի ֆիքսում Ռուսաստանի իր համար, այ աննասուններ։ Խուճուճի մազերից դրոն սարքեք ուղարկեք թուրքերի դեմ։ Ամեն վարկյան մեր զինվորների կյանքը այդ գծի վրա դուք պետք է քննարկեք, միաբանվում եք, թե չեք, դո լավ է, հայվանի շուն։ Դու ով դարեր, որ պետք է որոշես միանում ես, թե չէ, ում շունն ես դու։ Արտերկրում ապրող տղամարդիկ սենց մտքերից ջղայնիկ են դնում, oh my god, ջղայնիկով պետք է պատերազմ հաղթենք, ոչ մեկը առաջնագծում չի։ Ու հայ ես առաջնագծում մարդ ունեմ, ավելին ասեմ, եւ որ դուք խնդում եք, եւ որ ես Թուրքիայի վտանգից էի խոսում, ես առաջնագծով անցել եմ սաղ։ Բայց հիմա ես մարդիկ գիտեմ նստած Լոնդոն, Մոսկվա, չգիտեմ Մարսել, չգիտեմ Ռոստովնա գլողուսև ցավ, լոս, փողոց եք փագում Եվրոպայում, դուք չգիտեք եւ Եվրոպայում միջպետական ճանապարհ փագելը ոչ մի բան չի տալիս։ Այսօր հենա դուս եկան, ասին ոչ մի սանկցիա չենք դնում։ Չեք հասկանում։ Որտեվ կան լեգիտիմ ճանապարհներ, կա քաղաքակիրթ, գեոքաղաքական, լոբիստական գործունեության հստակ աքսիոմային դաշտ, որը նշանակում է, որ ինպես մասնագետները մի ամբողջ բանակով պետք է սաղ Եվրոմիության մայրաքաղաքներով հսկայական գործունեություն ծավալեն ու բերեն դնեն լյուբոյ պլասկաստոպի ու իր խուճուճ անասունի դեմը այն փաստարկը, որը որ թուրքը սենց է խոսում ու սենց է խաղում։ Մենք պետք է սենց խոսենք ու սենց խաղանք, ու եթե դու դա չես անում, ես սկսում եմ կասկածել քո վրա, եւ որ դու տալիս ես ինձ փաստարկներ, որով ես այդ կասկածները հիմնավորում եմ, ուրեմն դու դավաճանության ես գնում իմ պետության դեմ, եթե դու գնում ես դրան ու ես եկել հասել եմ այսօրին, դու պետք է ասես, որ դյադը ճիշտ էր, մենք սխալ ու ռադդ պետք է քաշես գնաս։ Չեք լսել ինչ է այսօր ասել, really չեք լսել, խեղճ ու կրակներ, միացնեմ լսեք, հեսա։ Միասնականություն, լսենք եկել։ Մեկ վարկյան։ Լսենք էլի մանյաչկան չի լսել, խուճուճ անասունը չի լսել, մարդկանց երևի կտանեն ածը, եթե իրանք ասեն պետքա լսել իշխանը ինչ ասաց։ Պատերազմ բոլորի ընթացքում դաշտի ուզում եմ Հայաստանի Հանրապետության քննարկել մեկնասերներ կան։ Էսա կսկսի, մի քիչ ու տենց։ Հարգելի գործընկերներ, կարող ենք սկսել։ Թավիշ ջան, լավ լսեք, միացեք սաղը, ձեր ֆեյքերով բաներով միացեք, Սարասնյակով։ Որ ընդունել եք մեր հրավերը, ներկա եք, ինչպես արդեն տեղեկացված եք, Հայաստանի Հանրապետության մեկնասերներից ավել քաղաքական ուժեր քննարկելով երկրում ստեղծված իրավիճակը հանդես են եկել հայտարարությամբ։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ Հայաստանի քաղաքական դաշտի կուսակցությունները անցնող 20 օրերի ընթացքում, այսինքն պատերազմ հայտարարելուց հետո ցուցաբերել են բացառիկ համերաշխություն եւ միասնականություն։ Եթե հիշում եք, հենց սեպտեմբերի 27-ին պատերազմ հայտարարելուց ժամեր անց Հայաստանի քաղաքական դաշտի շուրջ 14 քաղաքական ուժեր հանդես եկան հայտարարությամբ, որտեղ շատ հստակ ընդգծեցին, մի կողմ դնելով բոլոր քաղաքական
տարաձայնությունները, բոլորս կանգնում ենք հայոց բանակի կողքին, հայոց երկու պետությունների կողքին եւ իրենց բոլոր ուժերը եւ հնարավորությունները ներդնելու են, որպեսզի միասնաբար կասեցնենք ագրեսոր թշնամու գործողությունները եւ միասնաբար հասնենք հաղթանակի։ Ելնելով այս տրամաբանությունից եւ այս գործողություններից երեք ուշ երեկոյան բավականին երկար քննարկումներից հետո կուսակցությունները հանդես են եկել հայտարարությամբ, որը հիմա կներկայացնեմ ձեզ։ Հայտարարություն։ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից սանձազերծված պատերազմի 20-րդ օրն է։ Համայն հայ ժողովուրդը, խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերը մեկտեղել են իրենց կարողականությունը դիմագրավելու մեր երկու պետությունների դեմ ուղղված գոյապահպանական սպառնալիքը։ Ադրբեջանա-թուրքական ագրեսիան միջազգային ահաբեկչական տարբեր խմբավորումների ներգրավմամբ վերածվել է գլոբալ անվտանգության ուղղված իրական սպառնալիքի։ Հայության համար հայրենականի վերածված պատերազմը նոր ծավալներ է ստանում, հանգեցնելով մեծաթիվ անդառնալի կորուստների։ Պատերազմ սանձազերծած ագրեսորները Ադրբեջանն ու Թուրքիան անհաղորդ են միջազգային հանրության անհապաղ հրադադար հաստատելու եւ ռազմական ճանապարհով հիմնախնդրի լուծումը բացառելու պահանջներին։ Ավելին, առաջին իսկ պահից Ադրբեջանը խախտել է Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ ձեռք բերված հումանիտար հրադադարի հաստատման համաձայնությունը։ Օրասական այս իրավիճակում ռազմական, քաղաքական եւ դիվանագիտական ճակատներում բեկում մտցնելը հրամայական է։ Ստեղծված կացությունը համազգային ներուժի ամբողջական եւ աննախադեպ զորաշարժ է պահանջում։ Դիմում ենք ՀՀ կառավարությանը եւ պահանջում. Առաջին, հրատապ կարգով ստեղծել ռազմաքաղաքական հարցերի օպերատիվ կառավարման շտաբ պետական հատուկ մարմին, օժտելով նրան որոշումներ ընդունելու, օպերատիվ գործողություններ ծրագրելու եւ համակարգելու իրավասություններով։ Երկրորդ, հայրենիքի պաշտպանությունը արդյունավետ կազմակերպելու համար ներգրավել Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների նախկին եւ գործող նախագահներին, վարչապետերին, պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարներին, ռազմական եւ քաղաքական փորձառություն ունեցող այլ անձանց։ Այս հայտարարությունը ստորագրել են հետևյալ կուսակցությունները. Ազատություն կուսակցություն, Ազգային օրակարգ կուսակցություն, Ազգային ժողովրդավարական միություն կուսակցություն, Ազգային ինքնորոշում միավորում կուսակցություն, Երկիր Ծիրանի կուսակցություն, Ժառանգություն կուսակցություն, Համերաշխություն կուսակցություն, Հայեղափոխական դաշնակցություն, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն, Հայաստանի հանրապետական կուսակցություն, Հայրենիք կուսակցություն, Հանուն սոցիալական արդարության կուսակցություն, Մեկ Հայաստան կուսակցություն։ Հայտարարությունը բաց է այլ կուսակցությունների համար։ Հարգելի ներկաներ, մենք Հայաստանի քաղաքական դաշտի գրեթե բոլոր կուսակցությունները նորից են կրկնում, այս ընթացքում ցուցաբերել են բացառիկ համերաշխություն եւ միասնականություն։ Այս հայտարարությունը բխում է այդ տրամաբանությունից։ Այս քաղաքական ուժերը գտնում են, որ մենք ունենք դեռ չօգտագործված պոտենցիալ, պետք է համախմբենք մեր ողջ ժողովրդի հնարավորությունները միասնաբար այս օրհասական իրավիճակում հաղթանակ ապահովելու համար։ Սա կարծում ենք նաև բացառիկ շանս եւ հնարավորություն է Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության համար այս միասնականությունը իրական դարձնելու, մեր հնարավորությունները իրական մեկտեղելու եւ ամեն ինչ քաղաքական բոլոր հաշվարկները մի կողմ դնելով հաղթանակ ապահովելու համար։ Ես կպատասխանեմ միայն այս հայտ։ Խնդրեմ, լսեցիք հիմա, Թավիշ։ Հասկանում եք, որ ձեր օրակարգը չի քայլում, որ սա է միակ փրկությունը։ Չեք հասկանում։ Ում կյանքի գնի հաշվին չեք հասկանում, ձեր անհասկացողության համար ով է գին վճարում, շքամա։ Դուք ով եք։
Այսինքն եւ ունենակ հակազգային օրակարգ, ապազգային, հա, եւ այսօր երեկոյան ես տեսա, որ հույդա բյուրոյի ղեկավար Հակոբ Տեր-Խաչատրյանը հանդիպել է Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Այսինքն ընդեղա կնոպկեն կոկոլի, դուք չեք կարողանում հասկանալ, դուք չգիտեք, սա քաղաքը ես լսել է, դուք չեք լսել։ Չգիտեմ ով է, ֆեյքերն են ջղայնիկ դնում, ով որ տղամարդը նկարները դնել եմ, հիմա վախում են իրանց նկարները դնեն, հիմա երեխու նկար են դնում, կամ ինչ-որ զինվորի նկար են դնում, ֆեյք է։ Եթե այդ պոակը փակվեց, եթե ընդեղ էլ գրզո մրզոյի, չգիտեմ, անասուն գումարներ չդրվեց, եթե ընդեղ խուճուճի զակազով անասուն տեքստեր չշրջանառվեց, ազգը միանգամից թմբիրից կարտնանա։ Իրանք այնքան են սուտ խոսացել, այսօր սաղորը սուտ էր, որ ֆռում էր։ Սուտ էր, որ ֆռում էր, ես այսօր ընենց բան եմ ստացել, ծիծաղից մեռել է էլի, ու ես հասկանում եմ, որ ես ծիծաղում եմ, բայց ազգի մոտ հլի մատ էզ լսեք, հլի էզ լսեք։ Ադե բա ինչ Արանջան, վտանգանա, բա ինչ է բրատ։ Արանջան, այսօր նոր իմացա, գիտես ում են բռնե բրատ։ Ղարաբաղ հետ, դավաճանության պահող բրատ։ Ղարաբաղ Տելեկոմի ապեր, ղեկավարին ընկեր, Ղարաբաղ Տելեկոմի ինչքան գեներալ, մեներալ կա, սաղի համաները ապեր, ծախացայելի ադրբեջանցիկին, սաղի պրաստուշկային անելու սեղը։ Այդ Ղարաբաղ Տելեկոմն էլ, եթե ուզում ես, ասեմ իմանա սաղներում է պատկանում Ռոբերտ Քոչարյանի բրատ, Ղարաբաղ Տելեկոմը։ Հիմա պատերազմից առաջ է ծախել, թե ընթացքում, թե բան ախպերս, հələ պարզ չի, ջոգում։ Ջոգում ես, բրատ ջոգում ես, բիսետկա քշող, բլոտ խաղացող, Կրասնադարանից բիզնեսներ ունեի մինայի, որ ես հիմա տաքսի եմ քշում, փողոց փագող, Վարդուշտյայի կնիկ վալոտ, աննամուս, դեբիլ, տականք, առաջնագծում երբեք չեղած, բանակից թռած, երեխուն բանակից թռցրած, տականք, ջոգիր բրատ, այս տեքստը ջոգիր ով ա գրե բրատ, խոչուժն ա գրե բրատ, որ գնաք սաղովըտ մերնեք, իրա մարդու պլասկաստոպի իշխանության համար, բրատ, կայֆա տալի, բրատ, Այս այդ նույն մեսիջներից է բրատ, որ պատերազմի առաջին 2 օրերին խուճուճի գնացը բերեր ընգեր բրատ, Արցախում նախագահականում բրատ օֆիսեր դրե բրատ ու ասում էր կգաք ինձ դալաժիտ կանեք, ես կասեմ, թե դուք ինչը ոնց եք ներկայացնելու, են որ Ջեբրայիլը ընգած էր բրատ, բայց ինքը տենց լուրեր էր բրատ տարածում, որ աղբեր մտել ենք Շահումյանը վեկալել ենք, այս ինչը վեկալել ենք, այն ինչը վեկալել ենք բրատ, Հա խուճուճանն ասուն, այս քո ստեղծագործությունն է, չէ, դեբիլ, դեղին մամուլը տարը մծրել ես ճակատ, հիմա էլ տղամարդիկ յանում ընդ վայնի մաշնա քշելուց, բան կողքից արկեր մարկեր խփում են, բայց իրանք բրատ քշում են բրատ, ու այսպես խուճուճի, չասեմ մանրապճախ քթի այսպես ծակերից դուս եկած աննասուն ինֆորմացիաները տարածելու ժամանակ ունեն բրատ Ղարաբաղ Տելեկոմի տերը բրատ, Քոչարյանն է բրատ, ու դրա ղեկավարը բրատ, ինֆորմացիան ծախելու ցեղը բրատ, թուրքերին բրատ, որ թուրքը գեներալներին լսի բրատ, ու դրա համար մենք պատերազմի սկզբում կորուստներ ունենք բրատ, են տարածքներում բրատ, որը կոկոլը համաձայնվել էր 2 տարի շարունակ բանակցություններում բրատ, որը քեզնից թաքցնում էր բրատ, հանձներ թուրքերին բրատ, ու դրա համար խուճուճը բրատ գնացել դե վերանգ է բրատ, որ ինքը այդ դրանք Այսենց, հանձնի, մեր լավագույն տղեկին տանի ինդ լսնի, անդիմությունից ատենց բրծնի բրատ, շարը կծի բրատ, ում վրա բրատ, ինչի վրա որ կծել է 15 տարի, բրատ իրա քորանտեր տիրոշ միջոցով, բրատ։ Քոչարյանն է մեղավոր, հա, որ խոճուճը Ջեբրայիլում քիթը խոտել է բրատ, են ծակը բրատ, որտե վապշե իրանց անոտ ծակ չի։ Ու ԱԱԾ-ն ու ոստիկանությունը չի թողում բրատ, որ դու ասես բրատ, այդ կնիկը բրատ, որ ոչ մի չի հասկանում ռազմական գործից բրատ։ Ռուսերեն լիքը բարեր հին հունարենի հետ համենված մի հատ թողսեն սիրուն ամպերի պես անցնեն, բրատ։ Ինչ գործ ունի ինքը ռազմական բունկերում գեներալների հետ գաղտնի քննարկմանը, բրատ։ Որ մի հայ տղամարդն է այնքան կերել իրա ոչլոտ ուղեղը կամ Վարդուշտյա իրա կնգա տոլմից երբեք դուք այդպես դոզի տակ ընկե կորցրել ձեր ուղեղները որ դուք հարց չեք տալիս այս թավշա տավարի ցավուին ինչ գործ ունի գեներալների հետ բունկերում
Ինքը երբ է պատերազմի դաշտում եղել, իր սաղ կյանքի կենսագրականը էնա բրատ, բանակը վատնա թալանացա, սաղ վատն են, բոլորը թալանում են, աչուձախ մենք բանակ չունենք, պետություն չունենք, զինվորը տգլորա, սաղ սոված մերնում են, սաղ եսի մինչեն, մենակ խուճուշն ու պլասկաստոպ աննասունը եթե գան իշխանության դուք սաղը լավ եք ապրելու, հա? Որ FBR բերեն լցեն քաղաք, որ 29 տարեկան լակոտ բերեն սարքեն ԱԾԻ պետ, որ գեներալներից սենց բան սարքեն, չուչել սարքեն, վրես ծաղրի ենթարկեն, սաղ գեներալները վատն են, հայ սպաները վատն են, հայ զինվորը վատն է, այն դեպքում, երբ որ ամբողջ միջազգային բոլոր ռազմափորձագիտական համապատասխան հիմնարկների չափանիշներով, նույն ԱՄՆ, նույն Բրիտանիայի, նույն Գերմանիայի չափանիշներով, մեր բանակը տարածաշրջանի հզորագույն բանակներից է, ողջ մեծ մերձավոր արևելքի, Իսկանդր Կովկասի չափանիշներով, թիվ 1 լավագույն հզորագույն բանակն է, այդ բանակի դեմ, ձեր թավշյա աննասունի կնիկը, 15 տարուց ավելա, սուտա որ գրումը, ու այս ստերն է, որ այսպես բստերում է ամեն օր, որ ազգը իր տղեկին առաջնագից ուղարկելուց, հելնի այսենց իրան մի սուտի, Այս մեկը դառնա Քոչարյանի դատապաշտպան, այս մեկը դառնա Քոչարյանի դատախազ, դուք ուրիշ բան չունեք անելու, այս ազգը ուրիշ խնդիր այսօր պրիորիտետ չունի, եթե Քոչարյանն այսօր ճակատում հարց է լուծում ու զենք է բերում, եթե Սերժ Սարգսյանը ճակատում հարց է լուծում, զենք է բերում, եթե Դաշնակցությունը հարց է լուծում, զենք է բերում, եթե այս բոլորը զինվորներ են բերում, որոնք իրենց հրամանատարի հետևից մինչև վերջ են գնում, ով է ձեր աննասունի կնիկ խուճուճը, ով է իր մարդ աննասուն կոկոլը, ով է, իր հետևից քանի հոգի է գնում, եթե գերագույն գլխավոր հրամանատարը ռազմական դրության մասին օրենսդրությամբ և սահմանադրությամբ գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանն է, եթե անունը սխալ եմ անում, գրեք ճիշտը գրեք, այս ձյադին է կարամ նկարագրեմ, անունները չեմ կարում հիշեմ, այս դեղին մամլո անասունությունը ազգային անվտանգության առջև ծառացած թիվ 1 վտանգն է, թիվ 1 սպառնալիքն է, նման բամբասանքներից վատ բան չկա, պատերազմող ազգի համար նման մուտիլովշիկ, այսինքն անասուն հայտարարություններ տարածող զբրոդից վատ բան չկա, ու որ մտածեք, յանում ես 2 տարվա մեջ, ձեր թավշը եզի անասունները, որ սաղ կյանք բանակի դեմ են խոսացել, յանում բանակի համար գործ արած ունեն, ինչ գործ, Ռուսաստանի դաշնության հետ այսինքն ոնց ասեմ, կրոպկին չսխմած է յանի գծի են յանից, որ պատասխանում էին զանգերին, այդ ձյաձերին հանեմ մեկուսացրել էր ձեր խուճուճը, այդ է իրա ձերք բերումը, Որտև ձեր սաղին լծրելը, ձեր քրիստոնյա հոգիներին լծրելը, այս ինչը թալան չի է, այն ինչը չգիտեմ ինչ է, ինքը Rolex-ի ժամացույցները այսին շարել է, այսս լոբի է յանım թե մակրում, ու դրել է ստեղ այսի թալան չի է, ստեղ այն ինչը, բա դու ինչ ես սրա, ստատուսի համար 300,000 պոկող, հա, այսինքն ոտ մուտիլովշիկ եղել ես 90-ականներից այտենց է մնացել ես, դու ով ես սրա, Ով այդ պուդելը, ինչ գործ ունի բանակի հետ ինքը, ու պուդելին պաշտպանող լյուբոյ Ամերիկահայ, Ֆրանսահայ, Ռուսաստանը բնակ հայ, ինչ եք դուք անում այդ երկրներում, պուդելի խոճուշների համար ուշքներդ գնում, հելեք գնացեք առաջնագից, պուդելնա չի ասում, եկեք իմ համար սատկեք, չէ, ընչի չեք գնում սատկելու, Խոսում է Իշխան Սաղաթելյանը, տակից գրում են այտենց կնոպչնի, էլի սենց, դրսից կնոպչնի գրող էշությունները, ոնց կարելի է, հասկանում եմ, ամսի 18-ին մարդասիրական հրադադար դյով է գրվում, sorry նանա ջան, բայց հրադադար գրվում է 2 դյով, հենց հիմա արջևս բացած է, Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը որոշել են հոկտեմբերի 18-ին տեղական ժամանակով ժամը 00:00-ից հաստատել մարդասիրական զինադադար, ահա,
Այս որոշումը կայացվել է ի շարունակություն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները ներկայացնող Ֆրանսիական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ ԱՄՆ նախագահների հոկտեմբերի 1-ին արված հայտարարության, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հոկտեմբերի 5-ի արված հայտարարության եւ համաձայն հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ընդունված համատեղ հայտարարության։ Ես միայն կարող եմ ասել հրաշալի կլինի, եթե այդպես լինի, որովհետեւ Թուրքիան շարունակում է սպառնալիքները։ Թուրքիան շարունակում է դիրքավորվել ընդդեմ Ռուսաստանի Դաշնության մի մեծ առաջնագծով, որը ամենևին միայն Հայաստանը եւ Արցախը չեն, դա միայն մեծ առաջնագծի մեկ մաս է։ Նրանք դիրքավորվում են Ուկրաինայում, Վրաստանում, նաեւ Ղրղզստանում, Սիրիայում եւ Լիբիայում։ Ամսի 18-ը շատ էական ամսաթիվ է, ես նշել եմ բազում անգամներ ինչու, որովհետև դա այն մեծ օրն է եւ այդ օրվան նախորդող 3 օրերը, այդ օրվան հաջորդող 3 օրերի ընթացքը, երբ որ մենք կհասկանանք, թե ամերիկյան նախընտրական պայքարի ռեյտինգային մրցակցության շրջանակներում ինչպիսի որոշում կընդունեն իրենց ազգային անվտանգության եւ ռազմավարության ձյաձյաները, որովհետեւ եթե իրենց հասարակությունը այն աստիճան պարակտված է եւ այն աստիճան չի վստահում ոչ միայն իրենց ընտրություններին, այլև մեկը մյուսին սպառնում են, որ անգամ ընտրություններից հետո իրենք արդյունքները չեն ընդունելու, դա նշանակում է, որ իրենք կարող են օգտվել ամերիկյան քաղաքագիտության հետաքրքիր տրադիցիաներից մեկից։ Այդ տրադիցիան է այսօրվա է, այս որ ուղարկել եք Մարինա ջան, այս հիմիկվանն է, այն է, ինչ որ ես եմ մտածում։ Okay, իրենք կարող են որոշել, որ այդպես տրադիցիա կա, կոչվում է the October surprise, հոկտեմբերի սյուրպրիզը։ Իրանք այնպիսի մի բան են ստեղծում, որը այսպես կոչված համախմբում է իրանց ազգին։ Ռուսները լավ կողեցին թուրքերին, կարաք ասեք որտեղ են կողել թուրքերին, մի տեսակ չգիտեմ որտեղ են կողել թուրքերին, առանց հղումների խնդրում եմ այտենց կողոցիների մասին հայտարարություններ ստեղ չգրել, էլի, որտեվ շեղվում է։ Իրանի հանդեպ գոյություն ունի զենքերի գնման էմբարգո, որը Իրանի հետ կայացված միջուկային համաձայնագրի տարերից մեկն էր։ Երբ որ ԱՄՆ միակողմանիորեն 2 տարի առաջ դուրս եկավ այդ համաձայնագրից, նա ինքն իրեն զրկեց այդ էմբարգոն երկարաձգելու, պայման դնելու իրավունքից։ Եվ սա նշանակում է, որ ամսի 18-ից ի վեր Իրանի Իսլամական Հանրապետությունը հնարավորություն է ունենալու գնելու հոբ համակարգեր, S400 համակարգ, S300 կամ այլ համակարգեր եւ այլ զինատեսակներ, ինչպես նաեւ դրոնային հարձակման համակարգեր, մեխանիզմներ Չինաստանից։ Եվ դա պատճառներից մեկն է, որ ներկայումս Թուրքիան ԱՄՆ-ի, ՆԱՏՕ-ի հրահրմամբ չի դադարեցնում իր գործողությունները այս տարածաշրջանում, Արցախ եւ Հայաստան, որովհետեւ եթե կա նպատակաուղղվածություն Իսրայելի հետ միասին աշխատելով թիրախավորել Իրանը, ապա այնքանով, որքանով դեռևս Իրանի տարածքում չկան այդպիսի համակարգեր, նման պաշտպանական միջոցառումներ Իրանի համար կարող է իրականացնել Հայաստանի Հանրապետությունը։ Այդ իսկ պատճառով իրանք օգտագործում են Թուրքիային, օգտագործում են Ադրբեջանին, որպեսի Արցախյան այս հակամարտության շրջանակներում թիրախավորեն իմенно հոբ համակարգերը, իմенно S300-ը։ Այսօր Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը այդպիսի տեսանյութ էր դրել, որտեղ ցույց են տալիս իբրև թե S300-ն են ոչնչացնում։ Ես կսպասեմ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հայտարարությանը առայն, թե արդյոք դա ստացվել է, թե ոչ, բայց նպատակներից մեկը դա թիրախավորելու, նաև Իրանին վնաս հասցնելն է, որտեղ սա այն ինչ որ մենք ես երեք եմ բացատրել, այն ինչ որ մեր համար Արցախյան հայրենական այսպես մեր ազգային պատերազմն հանուն մեր հողի իրանց համար աշխարհաքաղաքական որոշակի հարցեր լուծելու մանևրելու հնարավորությունը եւ հենց դա էլ իրականացնում են բարև ձեզ շնորհակալ եմ որ միանում եք ուրեմն ինձ ինչ որ մեկը ուղարկել է նյութ հեսա տեսնեմ ինչ է ասում ձեր հետ միասին У нас сейчас в эфире будет Саша Коц. Что ему, что Сергею Карнаухову, ну я про себя даже молчу, угрожает дикое количество. Լավ, այս բաները ինձ մի ուղարկեք, ինձ հետաքրքիր է մի հատ նյութ, որը այսօր ուրեմն այսօրվա հիմա որ դեռ ընթանում է լայվը Սալավյովի, այնտեղ խոսվել է երկու խնդրի մասին, խոսվել է, որ руководство Армении саботирует покупку боеприпасов, եւ խոսվել է критика руководства Армении по ОДКБ։ Այս երկու խնդիրների մասին է խոսվել։
Սրանց է պետք ուրեմն անդրադառնալ։ Հոյդա ներկայացուցիչը հանդիպել է ԼՏՊ-ի հետ, որովհետև ԼՏՊ-ի գրպանում են գտնվում այն կնոպկաները, որոնք պետք է սեղմվեն կոկոլի վրա, բայց ես ոչ ԼՏՊ-ին եմ վստահում, ոչ էլ կոկոլին։ US-Turkey reached agreement on Syria but differ on whether it's a ceasefire or pause in operations. Այս նյութն է շնորհակալություն, որ ուղարկեցիք, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները Թուրքիայի հետ ինչ որ համաձայնության են եկել, բայց իրենք տարաձայնություններ ունեն, այն թե արդյոք սա զինադադար է, թե գործողություններում պաուզա։ Ուրեմն նույնիսկ այս զինադադարի նյութը, որ ինձ ուղարկում եք, ասում եք Ադրբեջանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն համաձայնվել են ամսի 18-ին 00:00 զինադադար հայտարարել, եթե կրկին մենք ղեկավարվում ենք Վաշինգտոնյան այն տեսլականով, որ Թուրքիայի ներկայիս հարձակումը Արցախի վրա կատարվում է նույն տակտիկական նպատակներով, ինչպես որ իրենց Operation Peace Spring Սիրիայի հյուսիս-արևելքում, դա նշանակում է, որ մեծ աշխարհաքաղաքական հարձակում է ՆԱՏՕ-ն Թուրքիայի միջոցով իրականացնում առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության դեմ, իրենք թքած ունեն դրանից քրդեր կմահանան, եզդիներ, հայեր, արամեացիներ, ալավիտներ, սիրիացի սուննիներ, թեշիաներ, պարսիկներ, իրենց աբսոլյուտն դա չի հետաքրքրում, լեզգիններ, թալիշներ կապ չունի։ Նշանակում է, որ այդ օպերացիայի շրջանակներում այս զինադադար, հրադադար, անընդհատ հետ ու առաջ ենք տեսնելու։ Եվ քանի որ միմիայն Թավշյա իշխանության անգործության, հանցավոր անփութության, նպատակաուղված այդպիսով, գործողությունների հետևանքով Արցախյան հակամարտությունում հանդես է գալիս Թուրքիան, իսկ մինչ այդ են ձեր չսիրած իբրև թե նախկիները այնպես են արել, որ Թուրքիան առհասարակ չփորձվի ֆիզիկապես ներկա գտնվի տարածաշրջանում, հա? Հենց դրա մասին էլ խոսում եմ, հա, եթե իրանք ուրեմն տարածաշրջանում չկային այն ժամանակ, Թուրքիան չկար, սիրիացի վարձկան չկար, եւ ուրեմն Ադրբեջանը в принципе իր ապրիլյանով, այն մյուս հրահրումներով եւ այլնով չէր կարողանում Թուրքիա մտցնել, չէր կարողանում այդ սիրիական խաղը խաղար։ Սիրիական այդ սցենարը խաղացվել է 2016 թվականից ի վեր։ Հասկանում եք։ Եվ իրանք հատուկ այդ գործողությունները շարունակել են, Թրամփի ընտրությունն անգամ ոչ մի բան չի փոխել։ Ոչ մի բան չի փոխել, իրենք ընդհակառակը խորացան, որտեղ իրանց նպատակը Իրանն է։ Անընդհատ ասել եմ, մենք Իրանի հետ սահման ունենք, իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի մաքսիմալ թուլացնեն Իրանը։ Այսինքն ամերիկյան տեսլականով, ՆԱՏՕ-ի տեսլականով, մինչև դեկտեմբեր սպասելու հնարավորություն ունեցող Եվրոպայի տեսլականով, իրենք ոչ թե տեսնում են թուլացող հայ ազգ, կամ ցեղասպանության վտանգի տակ գտնվող հայ ազգ, իրանք տեսնում են տակտիկական թուլացման խեղդման process-ում գտնվող Իրան։ Ռազմավարական իրենց նպատակը Իրանի թուլացումն է եւ Իրան-Ռուսաստան միջանցքի ամբողջովին ապակայունացնում, չեզոքացում, ոչնչացնում է։ Այն միջանցքը, որը գնում է Ռուսաստանից Հայաստան եւ Իրան։ Շատ փոքր դադարով Վրաստանում, որը Ռուսաստանը փորձում է իր վերահսկողության տակ դնել եւ առհասարակ շրջանցելով Ադրբեջանը, որովհետեւ Ադրբեջանը որպես այդպիսին ինքը Իսրայելը թուրքա-ամերիկյան պլացդարմ է հանդիսանում Ամերիկայի համար եւ չի կարող Ռուսաստան, Չինաստան, Իրան ռազմավարական այս եռանկյունը իր գործողությունները ռազմավարական իրականացնել այնպիսի տարածքներով, որտեղ Բրիտանիա, Ամերիկա, Իսրայելա-թուրքական վերահսկողությունը կատարվում։ Դա էր մեր երկրի գործառույթը, դա էր, որ մենք կարողանում ենք որոշ կերպով բանակցել եւ ստատուս քվո պահպանել, որպեսզի այդ ի հեճուկս այդ բոլոր տարաձայնությունների աշխարհաքաղաքական, որ այդ մեծ խաղացողները ունեն Մերձավոր Արևելքում, երբեք այդ մեծ բազարը չտեղափոխվի մեր փոքր երկիր։ Այդ արել Սերժ Սարգսյանը ու արել է առանց միտից հոխանձնելու։ Ու իրանց մեղքը չի եղել, որ Ամերիկան ու Ռուսաստանը մինչև 2005 աղբերություն ընկերություն, դրանից հետո իրար միս են սկսել ուտել։ Այսինքն մենք խնդիր ունենք միասնական լինելու ու մեր ճիշտ ռազմավարական նշաձողերը սահմանելու։ Մենք խնդիր ունենք ամեն աննասուն պլասկաստոպի հետևից չգնալու։ Մենք խնդիր ունենք, երբ որ ազգը հավատում է ինչ-որ կախարդական փայտիկների, ինչ-որ հիմար հայտարարությունների, որ ստեղից այսքան փող վերցնելու են մեկին տակ, որ իբր ձեզ սաղից խափում են, իբր այդ 4-օրյա պատերազմը լապատկեքով են հաղթել, հա? Դուք ինչով եք հաղթում։ Դուք ինչով եք կռվում, ինչով եք հաղթում։
Ռուսաստանի հայ գործարարներին 2 տարի շարունակ նպատակաուղղված ձևով դուրս են հանում Հայաստանից։ Իրենց հետ անհարգալից են վարվում, ասում են միջազգային կառույցները թող գան, այդ միջազգային կառույցները թող մտնեն Արցախ, ինչի մտնեն Արցախ, ինչի օտարը իմանա իմ պատերազմական դրության մեջ ապրող երկրում 83% ապօրինաբար շրջափակված սահմանների պայմաններում, ինչի օտարը իմանա, ինչ զենք է մտնում իմ երկիր, ինչի պետք է Ամերիկան իմանա, ես ինչ զենք ունեմ իմ երկրում, ինքը իմ ինչն է, հորոխբերս է, քերիս է, ով է Ձեր կնքահայրն է, ում շունն է ամերիկացին, որտև իր կարծիքով, եթե ինքը չգիտի դու ինչ զենք ունես, ուրեմն դու դեմոկրատ չես, ախպեր հարց չկա, խնդիր չունեմ դեմոկրատ չլինելու հետ։ Ես այսօր ունեմ գոյատևման խնդիր։ Դուք ինձ ասում եք ձեր թավիշը դեմոկրատ է, где ваша демократия, արա։ Երբ որ մի հատ արծաթե զարդերի խանութի աշխատող աննասուն աղջիկ երեխա ընկած պարլամենտի կարիդորներում կամուֆլյաժ հագած սպառնում է լրագրողի, դա դեմոկրատիա է, դա դերմոկրատիա է։ Ինքն է դերմոկրատիայի ծրտոց է այդ աղջիկը, ոտից գլուխ, իրան պետք է մլիցեկը հավաքեն տանեն։ Դա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորուհու պահվածք չի։ Ինքը ոչիլա, զիբիլա, բռնապետա, պոպուլիստական, շանտաժիստական դեղին մամլո հանրապետության ժողովի ներկայացուցիչը, կռիսա, կռիսների ժողովա։ Ոչ միայն ապակողմնորոշում թշնամի է ման գալիս, դա իր նպատակը ունի, իրանք դա իրականացնում են, որպեսզի մենք մնանք նույն պառակտվածության ջիղի վրա, մենք պառակտվում ենք, մենք չենք կարողանում այդ երկու անասուններին, այդ մարդու կնգան, դուրս հանեն գենշտաբից, որպեսզի ճիշտ ռազմաքաղաքական որոշումներ կայացվեն։ Ու փակվի էս բազարը։ Մեզ вообще պետք չի ոչ Պոմպեոյի բազար, ոչ ՆԱՏՕ-ի բազար, մեզ պետք չի, թե Իրանը Ամերիկայի հետ ինչ չի կիսել, Իսրայելի հետ ինչ խնդիր ա ունեցել, դա մերը չի։ Այս աննասունների գլուխը կերել են Իսրայելում դեսպանատուն էին բացել։ Իսկ հիմա գնացել են ինչ որ ցույցեր են անում։ Իսրայելում ցույց են անում, որ ցույցով իբր թե էլ զենք չմատակարեն։ Շաս։ Իսրայելը 30 տարի է պատրաստվում է ու ասեմ ձեզ, Բենյամին Նեթանյահուն 96 թվականից այս կոմ առհասարակ Իսրայելի պատմության մեջ ամենաերկար իշխած վարչապետն է, ամենաչսիրված ու ամենաերկար իշխած, ամենաարյունարփու, ամենաշատ արաբ սպանած։ Այդ է իրանց պրինցիպը վարչապետ պահելու։ Ու այն ժամանակ, երբ որ Ամերիկայի դեսպանը ձեզ գովաբանում էր յանում թե օй նոր դեմքեր եկան իշխանության Արցախյան ազատամարտի հետ կապ չունեցող միլիտարիստ դեմքերը հեռացան իշխանությունից, այդ նույն ժամանակ այդ դեսպանի նախագահ Թրամփը շնորհավորում էր Բենյամին Նեթանյահուին ամենաերկար պաշտոնավարած վարչապետ լինելու համար մրցանակել էր տալիս։ Ամենամիլիտարիստ, ամենաշատ մարդ սպանած, ամենահակամարտկային պատերազմական հանցագործություններ արած անասունին։ Դրա համար ես թքած ունեմ։ Ձեր տեր Պոմպեոյի վրա էլ, ձեր Ամերիկայի վրա էլ, Ամերիկայից ձեր ստացած գրանտների, ձեր պասպորտների վրա էլ, դուք սաղը նացիստներին, հասկանում եք, իրանք այս աշխարհի, այսօրվա աշխարհի նացիստներն են, вы коллаборационисты։ Դուք իրանց ծառաներն ու ստրուկներն եք։ Ու մեր երկրից զոն եք սարքել համակենտրոնացման ճամբար ու ձեր մեջի դանչիկ անասուններն են, զոն նայողներն են, այդ ոչիլի չափ, զապարոժեց ոտերով, ռախից ծնված, դեբիլ անասուն, մեր քուր հայրենիք ծախած եզի շները։ Ու ձեզ դա ծախել են որպես ՀՀ նոր իշխանություն, ազնիվ, դեմոկրատ, թփանցիկ, որ ինչ անեք, արա, թափանցիկությունը Ասեն քո տուալետի թուղթը թափանցիկ է, հետո ասենք այդ ռոլը թափանցիկ է, ու ինչ դրանից։ Number 2-ն ուրիշ որակավորում է ստանում, number 2-ն թուրքն է, նույն թուրքն է։ Սա գալիս ասում է, ես քո համար ուրիշ թուրք եմ գտել։ 2 տարի է ձեզ ասում են, թուրքը առաջադեմ ու խաղաղասեր է։ Ու նախկինների պատճառով է, որ դուք թուրքին չեք տեսնում որպես առաջադեմ խաղաղասեր։ Հիմա խուճուճն ու իր մարդը ձեզ կասեն ինչ խաղաղասեր են, ինչ առաջադեմ են։ Ու դուք սաղդ կապրեք հաշտ համերաշ խաղաղ երկնքի տակ։ Եղավ ձեր խաղաղ երկինքը։ Ու սաղին պարակտում են, որովհետև դա գունավոր հեղափոխության դասագրքային էլեմենտ է։ Իրանք չեն կարա տարածքի վրա իրենց ամբողջական վերահսկողությունը, դա լինի դե յուրե, դա լինի դե ֆակտո, չեն կարա հաստատեն, եթե ազգը միաբանված է, եթե ազգը ասում է, սա է իմ գենշտաբը,
Սա է իմ պետական պաշտպանության կոմիտե, սրանք են իր անդամները, իրանք են երկրում որոշում ռազմավարությունը, իրենք են տալու քաղաքական վեկտորի ուղղությունը։ Ու եթե քաղաքական վեկտորի ուղղությունը ասում ամերիկյան դեսպանատուն, հենց հիմա բունկերդ բացում ես, մեջից ինչքան ոչ ամերիկյան քաղաքացի կա, ասենք Իսրայելի, Բրիտանիա եւ այլն, հանում ռադ ես անում։ Ուրան պետք է ինքը ռադ անի, իրան ոնց ասում են, նենց է պետք է անի։ Որպեսզի ես ռուսի հետ նոր կարողանամ համագործակցել։ Պալյուբոմ ռուսն ու պարսիկը իրանց ազգային անվտանգությունից բխած շահերին ծառայելու քաղաքականություն են տանելու։ Հիմա դու եթե իրանց հետ ես, շահով ես դուրս գալիս։ Եթե դու իրանց դեմ ես աշխատում, ինքը ով որ իր դեմ աշխատում է ցուցակներով։ Հերթով վարի է տալու։ Ոչ մեկ չի մնալու։ Այս տարածաշրջանում որպես այսպես բզբզող, Ռուսաստանին բզբզող, именно здесь։ Ու այս Բելարուսը չի, որոնց պալյակ-մալյակներն են մի քիչ այտենց բզբզում, даже Ուկրաինան չի։ Պուդելը սպիսկի վերևն է, պուդելին ոչ մեկ Մոսկվայում չի ուզում, persona non grata, ամբողջական ձևով։ Ով որ պուդելի հետ խոսացել է, պուդելներ չէ, ինչքան 5-րդ շարասյուն կար հետները տենց կոնտակտներ էր պահել Մոսկվայի Սանեյան։ Պուդելը գնացել էր Պուտինին ցույց տար, յանամ ինքը իրանց իջով բանաց ներկայացնում։ Դու ոչինչություն ես, քո ամեն խոսքը, քո ամեն արածը իմ հայրենիքի դեմ աշխատում։ Դու կատարյալ 0 կետ ես դու, քո մարդու 0 կետը դու ես։ Այդ սաղ 0 կետերը, որ ինքը բլթցնում է, այդ դու ես այդ 0 կետը, ոնց որ իր պապու արտակնոցի 0 կետը, որից ինքը սենց մեծացել է այդ սաղ կոմպլեքսներով, ու այդ կոմպլեքսների կուլմինացիան դառել ես դու իր կյանքում։ Այնքան 0 կետ ես, որ դու քո գոլեգաների դեմ, 7 լրատվականների դեմ մլիցա ես ուղարկում, այդտենց ոչինչություն ես դու եղկելի կեղտ ես դու թուրքից թրիք ես ավելի։ Ու քանի դեռ ես ամեն օր կարդում եմ, որ ոստիկանությունը այս փագեց, այն փագեց, այս սենց ես դու լսելու քո մասին ինձնից։ Որտեղ դու նստում լսում ես, մտքերս էլ օգտագործում ես։ Այն որ դու վերցնում ես իմ ասած մեղրն ես օգտագործում, հետնել այս պլետի ծեծը այսենց լավ օգտագործի։ Չես կարողանալու դու ապազգային ծրագրերով գաղափարներով մեզ ծռես, մեզ ճկես, մեզ շուրտած դեպի արևմուտք, այն արևմուտք, որը անամոթաբար երեսից նայում է, ասում է ես Թուրքին ուղարկել եմ քո դուռը, որ Operation Peace Spring անի։ Ու դնջացած քնած է այն ազգը, ով չի արթնանում, երբ որ թշնամին եկել է իր կոկորդը կտրելու։ Երբ որ քո գոյատևման բնազդը դու անջատում ես, այդ ժամանակ է գալիս թշնամին։ Արթնանալ է պետք ու սրանց վռնդել է պետք։ Ու դա պետք է անի օրենսդրական կարգով սահմանված մարմինը։ Նույնիսկ եթե պլասկաստոկն ու պուդելկնիկը իրանց ինչ-որ մեդալներով ու ինչ-որ պաշտոններով, պատվոգրերով փորձում են կաշառել։ Հայրենիք պաշտպանելը կաշառքից վեր է։ Հայրենիք պաշտպանելը պարգևավճարից, պարգևատրումներից եւ այլնից վեր է։ Դուք պետք է պարզ ձևով հասկանաք, այդ որ ձեզ տալիս են, դա կաշառել է ընդդեմ հայրենիքի։ Եվ եթե դա այդպես է, դուք պատրաստ եք գնաք հանուն հայրենիքի հստակ քայլերի։ Որովհետև Ռուսաստանը takes no prisoners։ Պատերազմը տարածաշրջանում զարգանում, այտենց ֆրազ կա, we take no prisoners։ Այսինքն ով որ հանդիսանում է slabое звено, այսինքն այն звено-ն, որը մեզ կարա դավաճանի, որը մեր հոբ համակարգերի, մեր ռազմավարության մասին եղած չեղածը, կարա տա ամերիկացիների, բրիտանացիների, թուրքերի ձեռքը, մենք դրա հետ կռիվ չենք գնում։ Մենք իրանց պետքա ոչնչացնենք, մենք իրանց հետ չենք համագործակցի, ու անընդհատ ռուսական բոլոր կայաններից, իշխանության թևերից, պրոիշխանական մամլոմիջոցներից հնչում է, որ Ռուսաստանի դաշնությունը կանգնած է հայ ժողովրդի կողքին, բայց ոչ Թավիշ այն բաների կողքին։ Թավիշի եւ սորոսականների կողքին ռուսական իշխանությունը չի կարող կանգնել, քանի որ դա սպառնում է իր ազգային անվտանգությանը։ Այս է ճշմարտությունը։ Ուրիշ բան տակը չկա։ Ու այն իշխանությունը, որ այսօր վերակենում ասում է, ես չեմ լսել, ես չեմ ծանոթացել, լավ լսեք, լավ ծանոթացեք։ Ոչ Տրուդոն, ոչ Տրամպը, ոչ Ջոնսոնը։ Ջոնսոնը, կստացի, Էրդողանի հետ դաժե ազգականել է գալիս, կարծեմ։ Ոչ մեկ չի գալու ձեզ փրկի։ Ու մեր ազգը թագուհու Տրուբեկի համար չի ծնվել, որ մատաղացու դառնա։ Նենց որ խփեք Տրուբին,
Այդտեղ թագուհին նորմալ կնստի եւ կխոսա։ Հանգիստ խփեք տրուբին։ Լիրան ընկածա, դալշը նեկուդա, այսօր էլի տենց դժնդակել են, Կատարել փող չունի այնտեղ ուղարկի, մեռավ ուղարկելով այսքան ամիսներ Լիբիայի, Սիրիայի մյուս ծախսերը։ Հոկտեմբերի վերջին Թուրքիան ուզում է պանթուրանական բանակ ստեղծի, բայց էլի փող չունի։ Փորձում էր Կատարից ստանալ, Կատարը ուզում արդեն անցնի Սաուդական Արաբիայի կողմ, Էմիրատների կողմ։ Չեն ուզում ոչ մեկ սրան փող տան։ Քրդերը երբ որ խփում են տրուբեքին, իրանք գիտեն ինչ են խփում տրուբեքին։ Տրուբեն էժան է, անդե մարդ չի մեռնում։ Գցում ես նավթի գինը, գցում ես այն, ինչը իր համար թանկ է։ Իր համար իր քաղաքացու արունը չի թանկ, նավթի գինն է թանկ։ Հանեք խփեք գցեք չորտվի մայցերի, ով որ բան ասի, ասեք ախպեր ջան, այս ինչ եք անում։ Ու չէ, իրանք ի պատասխան դրան չեն կարող ատոմակայանին ինչ որ վնաս տան, որտեվ ատոմակայանը նավթի տրուբեն նույնը չեն։ Ու նույն վնասը իրանք չեն պատճառում։ Ես այդ եմ մտածում, այսի մտածելակերպն է, ես չեմ ասում հələ գնացեք կամ ես ինչ որ տենց ես իմ գենի այդեա եմ ասում, բայց ես գիտեմ թե քրդերը այդ իրավիճակում ինչ են արել, որպեսզի կասեցնեն ինչ որ բան։ Իսկ այն առումով որ ասում եք, որ սա պերեդիշկա է, օրինակ Սիրիայի հետ կախված են, Ամերիկայի Միացյալ Նահանգները պրոստը պերեդիշկա է վերցնում, որպեսզի դիրքավորվի, իրանք հետ չեն կանգնում իրանց ծրագրերից, Թուրքիան էլ հետ չի կանգնելու ծրագրերից, որովհետև տնտեսական չափանիշներով երկուսին էլ խանա, շատ վատ տեսակի, ու միայն Չինաստան, Ռուսաստան, Իրանի միջոցառումներով է, ՄԱԿ-ի շրջանակներում, որ կարողանում են ինչ-որ ձև կասեցնեն բուն ռազմական գործողությունների լայնամասշտաբ պատերազմական, այսպես ասած, ձևավորումը տարածաշրջանում։ Մենք պետք է այդ կողմի մասնակից լինենք եւ չգնանք այս Զելենսկին, ոնց ասեմ, այդ կապիկ շոուն, որ Զելենսկին արեց, ընդ որում այս թավիշն է եղել, որը Վրաստանի եւ Ուկրաինայի թավշից ոգևորված չափազանց սերտ համագործակցություն է ունեցել թրքամոլ այս երկու երկրների հետ, ինչը եւս իմ համար պետական դավաճանության հավասարազոր արարք է։ Այսքան հուսամ հետաքրքիր էր, մերսի որ միացաք, մերսի որ լսեցիք։ Եթե Թավիշը չմիացավ հայ ազգին, ուրեմն Թավիշը ամենահակահայկական մեզ կործանման տանող երևույթն է, որից հետո ով ասես մեր երկրի վրա ինչ ախորժակով ասես ստավկա չի դնելու։ Ինչի դեպքում ես խնդրում եմ հայ պատմագիրներին չդնել հերթական գլուխը գրել պատմության գրքում, ասելով որ վայ, ռուսը մեզ խաբեց, ամերիկացին մեզ գցեց, Թուրքը մեզ եսիմ ինչ արեց, քո էշ խելքից ընկար այս պատմության մեջ։ Խնդրում եմ թող հայոց պատմության դասագրքերում վերջապես լինի հայի սեփական էշ խելքի մասին գլուխ, որտեղ մենք ունենում ենք քաջությունը սովորելու մեր ամենաէշ սխալներից, հանձինս խուճուճի եւ իրա պլասկաստող մարդու։ Այսքանը շատ մերսի որ լսեցիք։ Մինչև ցենզուրան չվերանա Հայաստանում, ես այսինքն սիրուն բաժակաճառեր եմ ասելու խոճուճի եւ կոկոլի մասին։ Մինչև լավ եղեք, պինդ եղեք, ոչ մի պանիկա, տոկուն, բանակը ընդեղա որտեղ պետք է, առանց կասկածի։ Մնում է քաղաքական լծակները մեր ձեռքը քաշենք։ Այսքանը։ Աչիկներ, բարի գիշեր, մերսի։